Եթե զուտ գիտական տեսանկյունից ենք մոտենում, ազգագրական կամ մարդաբանական, ապա պետք է արձանագրենք, որ գործ ունենք չափազանց բարդ մի հիմնախնդրի հետ։ Հիմնախնդիր, որը գոյություն է ունեցել միշտ, որտեղ դա ընդհանրապես մարդու որպես սոցիալական ու մշակութային եւ մշակութակիր ու մշակութաստեղծ էակի թերևս ամենակարևոր հարցադրումներից մեկն է, որ ազգին եմ ես պատկանում, ինչու, որոնք են են չափորոշիչները, են բաղադրիչները, են հատկանիշները, որոնց հիման վրա կատարվում է տարբերակումը։ Ինչու ենք մենք այսքան հաճախ այս վերջի ժամանակաշրջանում խոսում հենց ազգայինի եւ ազգային ինքնության, անգամ գիտեք, որ պետական օրեն ընդունվեց ազգային ինքնության օրը, ինչու է այսքան կարևորվում վերջին ժամանակահատվածում հայ ժողովրդի համար այս թեման։ Ամբողջ 20-րդ դարը նշանավորվեց նրանով, որ շատ եւ շատ ազգերի մոտ արթնացավ այդ ազգային ինքնության, ազգային գաղափարախոսության պատկերացումը։ Երևի թե պետք է ասել, որ այս երևույթը ինչ-որ չափով պարադոքսալ է, որովհետև հենց այդ 20-րդ դարի ժամանակահատվածում մենք նույնպես առաջվեցինք գլոբալիզացիայի կամ մշակութային եւ հոգեվոր արժեքների ունիֆիկացիայի երևույթի հետ։ Եվ այս առումով է պարադոքսալ, որ հենց այս ժամանակահատվածում կարծես թե ի հակադրություն այդ երևույթի շատ եւ շատ ազգեր եւ ժողովուրդներ սկսեցին վերհանել իրենց ազգայինը, իրենց անհատականը, իրենց բնորոշը։ Ու նաեւ դա էլ է բնական, որտեղ ի վերջո գլոբալիզացիան, տեղեկատվական տեխնոլոգիաները դերևս իզորու չեն աշխարհի էթնիկ ու էթնոմշակութային բազմազանությունը համահարթեցնել։ Եթե մենք չենք ճանաչում մեր եղածը, մեր մշակույթը, նշանակում է մենք դա չունենք, ինչպես որ մի մարդ կարող է մեծ ժառանգություն ստացած լինել իր ծնողներից կամ իր տատու-պապերից, որը մի սունդուկի մեջ է, որից ինքը գաղափար չունի, կարող են գողանալ, ինքը դրա մասին չիմանալ, ճիշտ մեր պարագայում։ Մենք հիմա ողբում ենք 15 թվականը ավելի շատ, ինչի համար մեր խոնարհված եկեղեցիների, որ հազարավոր եկեղեցիներ, որոնք դարձել են օտարի համար ոտնատեղի, այսինքն մենք ենթագիտակցորեն ցավ ենք զգում դրա համար, այսինքն մեր հոգևոր ոլորտում ենք տկարացել են ժամանակ։ Բայց ինչքան խոնարհված եկեղեցիներ ունենք մենք հիմա Հայաստանում։ Մեր պարագայում խնդիրը բավականին բարդ է։ Բավականին բարդ է եւ գիտական ընկալման տեսանկյունից, որտեղ գոնե այնքան, որքան ես ծանոթ եմ հասարակագիտական մտքի վերջին հրատարակություններին, պրիմորդիալիզմը դեռևս շարունակում է դոմինանտ մնալ, այսինքն հայ լինելու բանաձևը ինքը ինքում պրիմորդիալիստական է, լեզու, դավանանք, պատմական հիշողություն, որը բնականաբար չափազանց կարևոր է, ձևավորման տարածք եւ այլն եւ այլն։ Իսկ ինչումն է առանձնահատկություններից մեկը նաեւ այն, որ մենք նո պայմանականորեն սփյուռքային ազգ ենք։ Եթե ընդունենք, որ աշխարհում հայերի թիվը մոտավորապես 9 միլիոն է, փոքրինչ ավել, փոքրինչ պակաս,
2/3-ը ապրում է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս։ Դա նշանակում է, որ այստեղ վերջնական բանաձևեր ստանալը բավականին բարդ է, հատկապես եթե առաջարկում ենք պրիմորդիալիզմով, որովհետև գոնե իմ համար, որպես ազգագրագետի, նույնքան հայ է 3-րդ, 4-րդ սերնդի ամերիկահայը կամ ֆրանսահայը, որը գուցե ընդհանրապես հայերեն չգիտի, բայց ինքնագիտակցության մի շերտում ինքը իրեն հայ է համարում։ Ինքը կարող է ոչինչ հայկական չունենալու չկրել իր մեջ։ Լեզու ինքը կարող է ուղղակի գաղափարի կրողը լինել։ Նույնիսկ կենցաղում ինքը շատ քիչ բաներ հայկական կարող է ունենալ։ Ամենօրյա շփումներում բնականաբար, եթե եվրոպական կամ ամերիկյան միջավայրում է ապրում, էլի շատ քիչ հայկական մշակութային տարրերի կրողը կարող է լինել, բայց դա զգացողություն է, գիտակցումը, ընկալումը, երբ ինքը մարդը իրեն համարում է նաև հայ, հայկական մշակույթի կրող, թեկուզ ոչ բավարար իմացության պայմաններում։ Եթե աշխարհում 8.9 միլիոն մարդ համարում է, որ ինքը հայ է, կնշանակի ազգային ինքնագիտակցությունը կա։ Եթե նայում ենք արագ փոփոխվող աշխարհում զարգացումները, ընդ որում վտանգավոր եւ խնդրահարույց զարգացումները, որոնք ուղղակիորեն բերում են առնամուսնական ընտանիքների տեսակարար կշռի աճի, նաև մեր ամենաակտիվ գաղթօջախներում ուծացման գործընթացների իհարկե վտանգներ կան։ Կան վտանգներ, ընդ որում դա էլ է բնական։ Ակնկալել, որ մարդը պարտադիր պետքա հայ մնա այլ էթնիկ միջավայրում, անիմաստ է եւ չարժել։ Տիեզերքը ընդհանրապես կառուցված է, երբ որ նայում ենք նրա տարբեր մակարդակները, ստեղծված է միևնույն սկզբունքով, ֆունկցիոնալ համակարգերի սկզբունքով։ Ինչ բան է ֆունկցիոնալ համակարգը։ Ֆունկցիոնալ համակարգը դա տարբեր բաղադրատարրերից կազմված մի բարդ կառույց է, որտեղ բոլոր բաղադրատարրերը կատարում են իրենց գործը, բայց արդյունքում նրանք ամբողջ համակարգին նպատակն են իրականացնում։ Օրինակ, մարդը մեկ ֆունկցիոնալ համակարգ է։ Բջիջը մարդու կամ ընդհանրապես բոլոր կենդանի օրգանիզմների ամենափոքր ֆունկցիոնալ միավորն է։ Բջիջը ինքը կազմված է տարբեր բաղադրատարրերից, որոնք ամեն մեկը կատարում են իրենց ֆունկցիան, բայց բոլորի աշխատանքի արդյունքում բջիջը կարողանում է պահպանել իր գոյությունը եւ կատարել որոշակի ֆունկցիա։ Մի շարք իրար նման բջիջներ միավորվում են, ստեղծելով ավելի բարձր կարգի ֆունկցիոնալ համակարգ, օրինակ օրգաններ, որը միանգամայն այլ բան է, քան բջիջը, նա նրանց հանրագումարը չէ, նա արդեն ուրիշ ֆունկցիա է ձեռք բերում։ Սա կենսաբանական բնորոշում էր, բայց դրանով միայն չի ավարտվում։ Իրար նման նույն ծագումը ունեցող եւ իրար նման մարդիկ, նույն գենոտիպի ունեցող մարդիկ միավորվում են, ստեղծելով մի մեծ խումբ, որը կոչվում է ազգ կամ ժողովուրդ, թող ինձ ներեն ազգագրագետները, եթե ես ճիշտ չասեմ այդ ձևակերպումները, ստեղծում են ազգ եւ աշխարհում կան բազմաթիվ ազգեր, որոնք էլ միավորվելով իրար հետ ստեղծում են մարդկություն կոչվող օրգանիզմը, ֆունկցիոնալ համակարգը։ Եվ ազգը որպես ֆունկցիոնալ համակարգ նա էլ ունի իր դերը, իր ֆունկցիան, ինչպես ամեն մարդ
իր ֆունկցիան ունի հասարակության մեջ, այնպես էլ ցանկացած ազգ ունի իր ֆունկցիան այս քաղաքակրթության մեջ։ Եվ ասել ազգերը համեմատել իրար հետ, սրանք ավելի կարևոր են կամ պակաս կարևոր են, դա սխալ միանգամայն բան է։ Ամեն մի ազգ ունի իր առաքելությունը պատմական, որը իրականացնում է տվյալ ժամանակաշրջանում։ Գուցե այն ինչ ես կասեմ առաջին այսքից կարող է աբսուրդ թվալ, բայց մենք պետք է ունենանք ձևակերպված խնդիրներ, որ չէ հայտարարենք, որ հայ լինելը շատ լավ բան է, ոչ թե հայտարարենք, որ մենք ունենք առաքելություն, ոչ թե հայտարարենք, որ Հայաստանի Հանրապետությունը աշխարհի բոլոր հայերի հայրենիքն է, այլ այդ ամենը կարողանանք ապացուցել, որտեղ ինքնագիտակցությունը, ազգայինը, զարթոնքը, վերազարթոնքը, ուծացումը դրանք նաև ուղղորդվող պրոցեսներ են։ Սոսկ հայտարարությունները կամ ինչ որտեղ սխալ բանաձևերը որոշ դեպքերում արդյունքի չեն բերում։ Մի օրինակ բերեմ, դա իմ սուբյեկտիվ ընկալումն է, բայց երբ մենք դնում ենք մեկ ազգ, մեկ մշակույթ բանաձևը, երկրորդ բաղադրիչը թվում է թե առաջին հայացքից օգնող, բայց շատ իրավիճակներում ինքը հանդես է գալիս որպես խանգարող բաղադրիչ, չնայած երբ որ բանաձևման խնդիր էր, մենք նույնիսկ երրորդն էինք փորձում դնել, փառք Աստծո, որ դա չեղավ, մեկ ազգ, մեկ մշակույթ, մեկ դավանանք։ Դա պրիմորդիալիզմ է։ Դա որոշ դեպքերում պրոցեսները մինչև վերջ վերլուծելու ցանկության բացակայություն է։ Դա որն է այդ մեկ մշակույթը, կամ պետք է հստակ ձևակերպել, իսկ եթե դու չունես այդ ձևակերպումը, նշանակում է դու դնում ես սահմանափակում։ Մանավանդ նորից եմ կրկնում, ժամանակակից աշխարհում, երբ եւ սոցիումը եւ մշակույթը իրենք արդեն իսկ փոփոխական հասկացություններ են եւ մշակույթը ինքը բազմաֆունկցիոնալ լինելուց զատ մարդը մեկ մշակույթի կրող կարող է լինել, բայց տարբեր իրավիճակներում ինքը նաեւ տարբեր մշակույթների կրող է կամ տարբեր ենթամշակույթների կրող է։ Եթե դու որպես մեկ մշակույթ հասկանում ես այդ բազիսային, հա, շերտը մշակույթի, ուրեմն պետք է բանաձևես։ Եվ կա ավելի կարևոր խնդիր, դու ինքդ պետք է կարողանաս մարսել, վերաիմաստավորել, նորովի հասկանալ ու նորովի ներկայացնել այն մշակութային ժառանգությունը, որը կա, որը գոյություն ունի եւ որի կրողը դու ինքդ քեզ համարում ես։ Էթնոսի հետ նույնականացումը ունի որոշակի ֆունկցիաներ մարդու հոգեբանության համար։ Դա նախ եւ առաջ շրջապատող աշխարհի մեջ կողմնորոշումն է։ Մյուս կողմից դա ընդհանուր արժեքների ձևավորումն է, երբ որ մենք ունենք ընդհանուր արժեքային դաշտ։ Եվ իհարկե դա հսկայական պաշտպանիչ ֆունկցիա է եւ պաշտպանիչ ֆունկցիա է ոչ միայն սոցիալական եսի տեսանկյունից, այլ նաեւ զուտ ֆիզիկական գոյության տեսանկյունից։ Տեսեք, այսօր մենք վառ տեսնում ենք, որ շատ ազգերի մոտ, նաև հայերի մոտ ազգային ինքնությունը տեղի է ունենում մշակութային արժեքների վերհանմամբ, ավանդույթների վերհանմամբ եւ վերհիշմամբ։ Շատերի մոտ պետականության կառուցման ուղղությամբ է գնում ազգային ինքնությունը, ոմանց մոտ անգամ
պատերազմների եւ մենք ԱՊՀ երկրների օրինակով ենք վարտեսնում, թե որքան շատ են պատերազմները, որոնք հենց պայմանավորված են ազգային ինքնության կամ ազգային նույնականացման խնդրով։ Օրինակ սովետական իշխանությունը ուներ իր գաղափարը, ազգային չեն կարող ասել, իր պետական գաղափարը, որը կոմունիզմի գաղափարն էր, եւ փոքր տարիքից երեխաներին երգեր էին սովորեցնում կոմունիզմի մասին, Լենին պապիկի մասին ոտանավորներ էին սովորեցնում, եւ մանկապարտեզից դպրոց անցնելուց երեխան գիտեր, որ Լենին պապին դա ամենան է, որ նա մեզ ավանդել է կոմունիզմ կառուցել եւ բոլորը գնում էին դեպի դա։ Մի ուրիշ հարց է, թե դա հետո ինչ էր լինում, բայց այդ ծրագիրը, այդ գաղափարը չիրականացավ, որտեղ դա արհեստածին էր եւ աստվածահաճո չէր, կարելի է այդպես ասել։ Չինացի ժողովուրդը ունի իր ազգային գաղափարը, որը գալիս է դեռ Կոնֆուցիուսի ժամանակներից 2500 տարի առաջ, եւ նրանք պատմության տարբեր հանգրվաններում տարբեր փորձությունների են ենթարկվել, բայց մինչև հիմա նրանք առաջնորդվում են նրա գաղափարներով։ Պետական իշխանավորը առաջին հերթին քննություն է հանձնում Կոնֆուցիուսի դրույթները։ Եթե նա գիտի նրանք, մյուս բաները նրան հեշտ է սովորեցնել։ Այսինքն յուրաքանչյուր պետական պաշտոնյա պետք է դառնա, պետք է լինի ազգային գաղափարի կրողը, որ չլինի թե որոշումներ ընդունելից նա հանկարծ դրան շեղվի։ Հիմա հարց է, թե որն է մեր ազգային գաղափարը, հայ ժողովրդի ազգային գաղափարը։ Դա միանգամից ասել դա բավական դժվար է։ Ակնհայտ է, որ մենք չունենք հիմա այդ գաղափարը, որով պետք է դաստիարակենք մեր սերունդը։ Դրա օրինակը այն անընդհատ փոփոխվող ուսումնական ծրագրերը, դասագրքերը, մեզ պարտադրվող տարբեր այս առարկան, այն առարկան եւ չկա մի բան, որին մենք կարողանանք համեմատել ասել, սա մեր ազգային գաղափարին դեմ է, այս սա կողմ է, մենք կարող ենք ընդունել սա կամ կարող ենք չընդունել։ Իհարկե ինքնագիտակցությունը չափազանց կարևոր նշանակություն ունի, ես դա չեմ հերքում։ Ես ասում եմ, որ ինքնագիտակցությունը ինքը էլի պետքա լինի եւ ինքնագիտակցության ակտիվությունը կամ ակտիվացումը ինքը պետքա լինի պերմանենտ process։ Պատմությունը ինքը, հա, տեսություններից, տեսակետներից մեկի համաձայն ցիկլիկ է։ Բայց դու process-ը կամ քո էլիտան process-ը ինքը պետքա կարողանա դարձնի պերմանենտ, դարձնի անընդհատ, արժեքները ընդունի ներկայացնի, անհրաժեշտության դեպքում նոր արժեքներ ներարկի հասարակություն, անհրաժեշտության դեպքում կարողանա գնալ արժեքների ռացիոնալ տրանսֆորմացիայի ճանապարհով, հասկանալով, նորից եմ կրկնում, նաև ժամանակակից աշխարհի իրողությունները։ Կարող է տեղի ունենալ նաև բացասական նույնականացում, որի ականատեսը մենք հիմա շատ հաճախ կարող ենք լինել հատկապես երիտասարդների շրջանում, երբ որ շատ եւ շատ երիտասարդներ պարզապես չեն ուզում ընդունել իրենց հայ լինելը, չեն ուզում նաև հոգևոր արժեքները նույնականացնել իրենց նախնիների, ուզում են այդ կապը կտրած լինեն։ Սակայն անգամ այստեղ մենք կարող ենք հանդիպել մի հետաքրքիր պարադոքսալ գուցե երևույթի, որ անգամ այսպիսի մարդկանց ներկայությամբ, եթե որևէ բացասական բնորոշիչ է տրվում իրենց ազգային պատկանելությանը, իրենք կարծես ըմբոստանում են եւ փորձում են դիմադրել, որովհետեւ գուցե հոգեբանորեն պատնեշ են դնում ազգություն որպես այդպիսին եւ իրենք որպես անհատ, որպես հայ, որպես մարդ, այսինքն բոլորը այնքան էլ լավը չեն, բայց այնուամենայնիվ ես այդ բոլորի մասնիկը չեմ, ես հայ եմ եւ ես ունեմ դրական գծեր։ Քրիստոնեության ընդունումը որպես երևույթ, գրերի գյուտը որպես երևույթ, որպես դարակազմիկ իրադարձություններ ամենևին պետք չի կասկածի տակ դնել այդ ինքնագիտակցությունը պերմանենտ գործընթաց դարձնելու համար։ Մեծ հաշվով, եթե ժամանակակից տերմինաբանությունը գնանք, դու պետք է ունենաս նորմալ տեխնոլոգիաներ։
որտեվ երևույթը ինքն էլ է մաշվում։ Գրերի գյուտը որպես երևույթ ինքը մաշվում է ժամանակի ընթացքում, ինքը արժեզրկվում է, կամ դու արժեզրկում ես, եթե անընդհատ տեխնոլոգիաների կիրառման եւ կոնկրետ կիրառական քաղաքականության արդյունքում դու չունես քո հասարակությունում լեզվի բավարար իմացություն, դու չունես քո հասարակությունում բավարար գրագիտություն, դու չունես քո հասարակությունում սեփական մշակութային ժառանգության բավարար իմացություն։ Ու դրա հետևանքները, հա, ամեն քայլափոխի մենք տեսնում ենք, գոնե ամիսը 1, 2 ամիսը 1 մամուլում կամ հեռուստատեսությամբ կարելի է հանդիպել նյութերի, որ Պանթեոնից ինչ-որ բան է գողացվել, որ հուշատախտակ է գողացվել, որ Դերենիկ Դեմիրճյանի բրոնզաձույլ գլուխն է գովացվել։ Սա արդեն դեֆորմացիայի նշան է։ Սա նշանակում է, որ այն արժեքը ու հարուստ ազգային մշակութային ժառանգությունը, որը դու ստեղծել ես, դու արժեզրկում ես, դու դադարում ես դրա կրողը լինելուց, դու դադարում ես դա կարևորելուց, դու դադարում ես դա քո նաև պետականաշինության գործընթացում կարևոր տարր համարելուց, հետո դրանից հետո նստել, բողոքել, որ գիտեք, այ ադրբեջանցիները յուրացնում են, վրացիները յուրացնում են, չգիտեմ, անընդհատ գնում է մեր մշակույթի յուրացում, ինքան էլ ճիշտ չի։ Մենք կարծես թե ավանդաբար մտածում ենք, որ ազգությունը դա այն բանն է, որը մենք պարզապես ժառանգում ենք, որից հրաժարվել մենք որևէ կերպ չենք կարող, մենք կամ հայ ենք, կամ հայ չենք մեր ծնունդով։ Սակայն փորձը եւ առհասարակ հետազոտությունները եւ նաեւ այն ինչ որ մենք տեսնում ենք հիմա այսօր մեր իրականության մեջ գալիս է ապացուցելու այն, որ ազգայինը կամ էթնիկականը միայն ժառանգական գործոնը չէ, այսինքն բավարար չէ հայ ծնվելը, պետք է հայ դառնալ։ Ես ընդունում եմ մեկնակետ, որ ունեմ բավականին հարուստ մշակութային ժառանգություն։ Ես ընդունում եմ որպես ելակետային դրույթ այն, որ այդ չափազանց հարուստ մշակութային ժառանգությունը ինձ արդեն որպես քաղաքացու ավելի մրցունակ լինելու, ավելի արագ կայանալու, ավելի հեշտ իրացվելու հնարավորություններ է տալիս ու փորձում եմ գնալ լուծումների այդ ճանապարհով։ Դրա համար ես ապահովում եմ որակյալ կրթություն, դրա համար ես ապահովում եմ որակյալ գիտելիքի փոխանցում, դրա համար ես ապահովում եմ առողջ հասարակական հարաբերություններ, ապահովում եմ քաղաքական առողջ համակարգի ձևավորման մեխանիզմներ, ապահովում եմ առողջ տնտեսահարաբերություններ ու արդեն այդ հարթությունում եմ փորձում գտնել ու ստանալ անհրաժեշտ լուծումներ, որտեղ դա է ավելի արագ ինտեգրվելու ճանապարհը։ Միջին եվրոպական քաղաքում, որտեղ դղյակները, հուշարձանները հաստատ շատ ավելի ուշ շրջանի են, քան մենք ունենք կամ ունեինք, դրանց պահպանվածությունը, որպես վերաբերմունք նաև ապշեցնում է, հարևան Վրաստանը հեռու չգնանք, դրական տեղաշարժ ունի այդ առումով, այսինքն մենք պետք է փորձենք ընդունելով բոլոր կարևոր ինստիտուտներն ու ատրիբուտները դրանք տրանսֆորմացնել մեկ այլ հարթություն, դրանք բերել քաղաքացիության դաշտ, դրանք բերել անձնական կառուցողական պատասխանատվության դաշտ, ոչ թե թողնել կոլեկտիվ պատասխանատվության դաշտում, որտեղ իրականում ոչ մեկը ոչինչի համար պատասխանատու չի։ Հայ ժողովուրդը մեկ ամբողջական ֆունկցիոնալ համակարգ է իր բնության, իր հայրենիքի, իր հողի հետ միասին։ Մեր
հողը, ամեն ժողովրդի հողը, երկիրը ունի որոշակի կառուցվածքի էներգոինֆորմացիոն դաշտ, որը շատ նման է։ Ասում են մեր ջրի կառուցվածքը նման է մեր բջիջների ջրի կառուցվածքին, մեր հողը ունի նույն, կրում է նույն։ Երբ որ մարդիկ այստեղից հեռանում են, հիվանդանում են կարոտախտով, նոստալգիայով, դա հիվանդություն է իսկապես, բայց ոչ հոգեբանական, դա ֆիզիոլոգիական բնույթ ունի, որովհետև խզվում է մարդու եւ հողի կապը։ Այդ էներգոինֆորմացիոն դաշտը, որը մեկ ամբողջություն էր, խզված է։ Նա հիմա նման է հողից հանած բույսի, որին փորձում են ջրում կամ հիդրոպոնիկայի եղանակով աճեցնել։ Միանշանակ կարող ենք ասել, որ այսօր հայ ազգը որպես այդպիսին բավականին մեծ հաջողությունների է հասել ազգային ինքնության կողմնորոշման մեջ։ Գուցե այստեղ նախապայմանը նաև աշխարհագրական դիրքն է, երբ որ շուրջ բոլորդ քո ավանդույթներն ու արժեքները կիսողները չեն եւ ի պաշտպանություն քո արժեքների դու կարծես թե ավելի շատ ես դրանք տանում դեպի դրական դաշտ, ավելի շատ ես դրանցով հպարտանում միգուցե։ Այսինքն մեր փակ լինելը մի կողմից իհարկե շատ եւ շատ խնդիրներում մեզ համար խնդրահարույց է դառնում, բայց զուտ ազգային ինքնության այդ էթնիկական կողմնորոշման տեսանկյունից այն մեզ համար նաեւ դրական դեր է կատարում։ Մենք այնուամենայնիվ մնում ենք բավականին ավանդապաշտ լավ իմաստով, այսինքն փորձում ենք համատեղել այսօրվա տեղեկատվական հսկայական դաշտից եկող գլոբալիզացիայի տենդենսները մեր ավանդականի եւ ազգայինի հետ։ Մենք այնուամենայնիվ ունենք հստակ պատկերացումներ բարոյականի եւ արժեքային հստակ համակարգի վերաբերյալ Եվ ուղղակի կարծում եմ, որ մենք պետք է այդ լավը փորձենք պահպանել, ոչ թե ուռճացնել այն ինչ որ լավը ունենք, ինչպես որ հաճախ դա արվում է եւ ինչ որտեղ անգամ ծիծաղելի է թվում կողքից, այլ պարզապես յուրաքանչյուրս մենք մեզ համար, մեր տեղում որպես հայ հասկանանք, որպես հայ մենք ինչ ունենք անելու մեր հայրենիքի համար եւ ինչ արժեքներ ունենք, որոնք մենք կարող ենք մեր մեջ եւ աճեցնել եւ զարգացնել եւ փոխանցել մեր ապագա սերունդներին։ Հասկանում մենք վախ ունենք գլոբալիզացիայի հանդեպ։ Մի մասը հասարակության իրան ընկալում է որպես մի հատ բոբո, որից բոլոր հնարավոր ձևերով ու մեթոդներով պետքա փախնել։ Մի մասն էլ իրան ընկալում է որպես շատ լավ բան, որը ամեն կերպ պետքա վերցնել այ։ Ես երկրորդ մոտեցման կողմնակից եմ։ Գլոբալիզացիան իրականում վատ բան չի, ինքը շատ լավ բան է։ Որում ինքը որպես գործընթաց միշտ է գոյություն ունեցել։ Հելենիզմը դասական, տարաբնույթ քաղաքակրթական ազդեցությունները, գլոբալիզացիա։ Այստեղ խնդիրը այն է, թե դու որքանով ես պատրաստ, որքանով ես ունակ մտնել գործընթացի մեջ ու վերցնել այդ գործընթացի դրականը, չեզոքացնել հնարավոր բացասականը կամ արդեն արկա բացասականը։ Մենք վերջերս շատ ենք խոսում Սինգապուրի մասին, որտեղ մենք շատ նման ենք այդ երկրին ժողովրդի քանակությամբ, նրանք էլ 3 միլիոն են, մենք էլ, բայց նրանք ունեն 5 անգամ ավելի փոքր տարածք, ընդամենը 6000 քառակուսի կիլոմետր տարածք։ Երբ խոսում ես ժողովրդի հետ, չես կարողանում հիացմունքդ զսպել ասելով, որ դուք ես ինչ դրախտ եք ստեղծել, նրանք ասում են, մեր երկիրը օժնված է։ Հարցնում ես, այդ ոնց է ստացվում, այդ ինչպես օժնեց։ Ասում եմ, երբ մենք անկախացանք, իսկ նրանք անկախացել են 60-ական թվականներին, ընդամենը 50 տարի առաջ։ Մեր կառավարությունը ընդունեց մի շարք կարևոր որոշումներ, որոնցից ամենագլխավորն այն էր, որ այս երկրում բոլորը հավասար են, այսինքն իրենց ընդունած օրենքների հիմքում դրվեց արդարությունը։ Եվ որ մեր իշխանությունը պետք է լինի մաքուր, ազնիվ եւ որպես դրա
ցուցան որպես դրա արտահայտություն համազգեստ սպիտակ ընտրեցին իրենց համար։ Այսինքն ազնվությունը, մաքրությունը եւ արդարությունը դրվեց հիմքում։ Ասում են եւ Աստված տեսավ, որ այդ օրենքները Աստվածահաճո են, իրեն հաճելի են, նա օրհնեց մեր երկիրը։ Երկրի 25%-ը քրիստոնյա հավատացյալներ են։ Նրանք ասում են, որ եթե 10%-ը բնակչության աղոթի իր ժողովրդի համար, իր երկրի համար, երկիրը Աստված կօրհնի։